چه اما اینکن باور تانه مارکی لفگنم پخ به نور نادیا Dobroshi. Volte ternuma. Esos? Es gishes? Vox, Canada? Bait inch itens hankarts. Nanay het. Beryani aghchka. Varza. Երեխեքին թռցնում է, ինքն էլ հետն էլ նա թռնում մհերը։ Չգիտեմ ես, չգիտեմ։ Հապաց ինչի տենց դետեկտիվ։ Սեղանքցենք, կարգին շնորհավորենք։ Հասկացա։ Որ գորի ականջը չեն ունի հասկացա Հա, Էմա ջան, բայց մի տխրի։ Կանադան հեռու երկիր չի։ Էսա կպածա էլի։ Ինչ։ Մի օրվա ճամփայա։ Սամալոտով։ Մհերն է կու տարավ տղայիս։ Տարավ տղայիս, մհերը տարավ Արմեն։ Եկավ ու տարավ տղայիս։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Բայց ինչ ես հենց ասում է։ Որովհետև մհերը իսկի չգիտեր էլ որ տղա ունի։ 25 տարի չգիտեր, ապրում էր իր համար իր արտասահմաններում, հանգիստ, ապահով, ուրախ։ Իսկ մենք էստեղ մութ ու ցուրտ տարիներ տեսանք, դժողքի միջով անցանք, մենք մեր հայրենիքի կյանքով ապրեցինք, իսկ ինքը հանկարծ եկավ, տեսավ, իմացավ ու տղա ունի, բա, մհերը տղա ունի, ու ինչ եղավ, արցունքում ինչ եղավ, վերցրեց տարավ իմ երեխուն, ես պահեցի, ես մեծացրեցի, մհեր եկավ տարավ իմ երեխուն, բա ոնց, տղա ունի հիմա, եկավ երեխուս տարավ։ Էմա ջան, այս հարցում իսկ ես դեդ համաձայն եմ, դու էլ քո ճիշտ ես։ Էմա, ինչ ա եղել, ես ինչ ա պատահել։ Մհերը Արմենին փախցրեց, տարավ։ Ոնց թե փախցրեց, ինչ ես շաշ-շաշ խոսում, այ աղջիկ։ Հա, ու այս հարցում ես Էմայի հետ համաձայն եմ։ Էմա, ժամը քանիսն է, ժամը երկուսին թռնում է։ Ուր են թռնում, ով ա թռնում, Էմա, այմար մարդավարի բան ասեք, բան հասկանան։ Ուզում ես հասկանաս ինչ ա կատարվում, հենց ես պահին, այդ երեխեքը Նանան ու Արմենը թռնում են Կանադա, մհերը թռցնում ա, հենց ես մոմենտին։ Ինչ Կանադա, այ աղջիկ։ Էն որ Ամերիկայի կողքին ա, վերևը։ Thank you.
Ինչ? Գորջան, էդ տենց բան չի, որ ես սուտ ասեմ։ Ես քանի գլխանի եմ, որ տենց սուտ ասեմ։ Ես, այս մարդ, Ռուբեն Փորսուղյանը, իր սեփական աչքերով տեսել Արմենին նանայի հետ, արդարադատության նախարարության մոտ, միասին էին, տեսել եմ, ու էդ ինենց հարց չի, որ երդվեմ, ես անձամ, տեսել եմ, միասին էին։ Ռուբո, եթե ասացը չհաստատվեց, իմացի կորած ես, իմացի դիակ ես։ Դու հետևի, կբրնացնես, կբրնացնես, նոր կհամոզվես։ Այսօր ցերեկը ուր էիր, ես քեզ երկու անգամ զանգեցի, չպատասխանեցիր, ուր էիր։ Մազերս էի կարել, ֆրենդ ձայն երևի չի թողելու լսեմ, բայց ես այդ մասին քեզ արդեն ասել եմ, չես ասում նորից։ Որ տեսնեմ եմ երկրորդ անգամ չես պատասխանեցիր։ Զանգեմ, թե չզանգեմ, գորը հսկողություն ա սահմանել կնգա վրա, ամեն քայլին հետևում ա, դաժը գիշերները։ Կբրնացնի, մի օր կբրնացնի, հեսօր չլինի վաղը կլինի, կաշը գնում ա, Ռուբոն ա սարքել, Ռուբոն, այ տենց, թող սաղ իմանան, իրանք իմ շեֆեր, բայց իրանց կյանքը ես եմ կառավարում, սաղ իմ ձեռքում ա, այդ տենց կխառնեմ սաղիդ, ստահակներ։